Երևանի կայարանի կառամատույցին առաջին ուղևորներն ու նրանց ճանապարհողները դեռ չեն երևում, սակայն Երևան-Բաթումի միջպետական գնացքի 10 վագոններն արդեն սպասում են նրանց։ Վագոնների ներքը նոր է չորացել, ստուգվել են շարժական մասն ու օդափոխման համակարգը։ Այս 10 վագոնը այսօր ընդունում ենք, ընդունել ենք տեխնիկական մասը, նայել ենք, արտաքինը տեսնում ենք, ասեմ, որ որակը շատ բարձր է։ Գագիկ Մովսիսյանն առաջինն է զննում վերանորոգված վագոնները։ 4 հոգանոց կուպեն կահավորված է ժամանակակից չափանիշներին համապատասխան, մեկանգամյա օգտագործման սպիտակ եղեն, հակահրդեհային համակարգ և օրվա մամուլը սեղանին 16 ժամյա ուղևորությունը հետաքրքիր դարձնելու համար։ Բարձր կարգի վագոններում կա նաև օդորակիչ, իսկ պատերին փակցված են Հայաստանի դիտարժան վայրերի լուսանկարները։ Ուղևորափոխադրումների տնօրենը գոհ է, բարձր է գնահատում երկաթուղայինների աշխատանքը։ Մենք լոկոմոտիվային դեպոն ռեկոնստրուկցիա ենք կատարել, 2 տարի է կատարվում էր, այս վագոնները արդեն Երևանում են վերանորոգվել։ Հայաստանում վերանորոգված 43 վագոն միջև մայիսի վերջ կհամալրեն Հարավկովկասյան երկաթուղու պարկը։ Դրանք կշահագործվեն թե միջպետական, թե միջմարզային ուղություններով։ Անփոփոխ կմնա միայն Տոմսի գինը, օրինակ Սևծով մեկնելու համար նախկինի նման ուղևորները կվճարեն սկսված 7000 դրամից։ Վրացական մեր կոլեգաները պայմանավորվել ենք, որ եթե կուրսը հանկարծ շատ բարձրանա, արագ օպերատիվ կարգով գործակիցները իջացնենք, որպեսզի գնի շատ մեծ տատանում դեպի վեր չլինի։ Դեպի Բաթումի ուղևորափոխադրումները կմեկնարկեն արդեն հունիսի 15-ից։ Նախորդ տարի այս գնացքից ամառային ամիսներին օգտվել է 42000 ուղևոր։ Հարավկովկասյան երկաթուղիներում համոզված են, որ այս տարի լուսակրի կանաչ լույսը կվարվի ավելի շատ ուղևորների համար։ Արսեն Դումանյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։